마음을 긴 일탄 간조 가긴 그마트가시 하버질 가긴 가긴 에닝 마지데 우잔 켈레라오 켈레르탄 마레르기 Հայաստան, անունը տալիս, ժայռի մեջ մի տուն եմ հիշում, ալևոր կամուրջի հոնքին, ծիծառի մի բույն եմ հիշում, թեքված մի մատուռ եմ հիշում, և բերդի տեղահան մի դուռ, ավերակ տաճարի մի վեմ, և բեկված մի սյուն եմ հիշում. Հիշում եմ լքված մի թոնիր, բերանին մամրոտած մի խուպ, մամրոտած, որ մի խորոչում մասրենու վարսաթափ մի թուպ, աշխարի քարերին մաշված, աշխարից խռոված մի ծուպ, և հեռվում, ինչ որ ուշացած, ձիերի դոփյուն եմ հիշում, արևոտ մի սար եմ հիշում, ճակատին ձյունի պատառիկ, Սարնի վար բարակ մի առու, շուրթերին հայրեն ու տաղիկ, ծորենի կանաչ արդի մեջ, արվույտի կապույտ մի ծաղիկ, և արդի եզրին մենավոր մի բարդու շրշյուն եմ հիշում։ Անուշկիլան մրմուր ձենով կգանչին, իմալ կեղնի, Իմալ չերթանք արերգիր, էլի լաո, էլի կերթանք արերգիր, կել է լաո, կել էրթանք